Ողջույն, ուրախ եմ ողջունել ձեզ Եվրոպան այսօր հաղորդման տաղավարից։ Մեր ստեղծագործական թիմն ամենամիս ձեզ է պատմում Հայաստանում Եվրոպական միության գործունեության մասին և ներկայացնում Եվրամիություն Հայաստան համագործակցության բազմաթիվ ուղղությունները։ Դեկտեմբեր ամիսը նշանավորվեց բազմաթիվ հանդիպումներով, որոնց մասին կպատմենք ձեզ մեկ տեսանյութով։ Երկու 2004 թվականից ի վեր ողջ աշխարհը դեկտեմբերի 9-ը նշում է որպես կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օր։ Այդ օրը մի տանիքի տակ են հավաքվում բոլորը, ում համար կարևոր են հակակոռուպցիոն արժեքները, ազնվությունը եւ բարեխղճությունը։ Այս տարի կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրն անցկացվում է պետք է վերջ դնել անպատժելիությանը կարգախոսի ներքո։ Այդ օրը նշանավորելու համար Հայաստանում եւս տեղի ունեցավ ամենամյա մրցանակաբաշխություն եւ մրցանակներ հանձնվեցին հետեւյալ անվանակարգերում՝ տարվա երիտասարդ, տարվա քաղաքացի, տարվա զանգվածային լրատվության միջոց, տարվա բիզնես կազմակերպություն եւ լրագրող եւ տարվա քաղաքացիական հասարակական կազմակերպություն։ Ամենամյա հակակոռուպցիոն մրցանակաբաշխությունն անցկացվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ եւ ԵԱՀԿ համաֆինանսավորմամբ իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակում, որն իրականացվում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ։ Մրցանակաբաշխությունը ողջույնի խոսքով հանդես եկան և մրցանակներ հանձնեցին Հայաստանում Եվրոպական միության համագործակցության բաժնի ղեկավարի տեղակալ Խոսե Մարիա Մեդինա Նավարոն, Հայաստանի արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը, ԵՄ անդամ երկրների դեսպաններ և միջազգային այլ կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Այսօր մենք տոնում ենք կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրը և մրցանակներ տալիս նրանց, ովքեր գուցե հաճախ անտեսանելի, բայց շատ կարևոր գործ են անում։ Ինչպես մի անգամ ասաց դեսպան Սվիտալսկին, այս տարի կոռուպցիայի դեմ պայքարում մենք սպասում ենք արդյունքների։ Քաղաքացիական հասարակության մասնակցությունը կոռուպցիայի դեմ պայքարում շատ կարևոր է։ Եվրոպական միությունը սատարում է քաղ հասարակությանը, որպեսզի բարձրացնի դրա դերը հակակոռուպցիոն բարեփոխումները խթանելու հարցում և ապահովելու դրանց իրականացումը։ Այս մրցանակաբաշխությունը այդ ուղիներից մեկն է, որպեսզի մենք ճանաչենք այն մարդկանց, ովքեր իրենց ներդրումն ունեն այս պայքարում։ Հայաստանի արդարադատության փոխնախարար Սուրեն Քրմոյանն իր ելույթում կարևորեց անցնող տարին և նշեց, որ 2015-ը բեկումնային տարի էր կոռուպցիայի դեմ պայքարում և լի էր գործողություններով և ակտիվություններով։ Ամենակարևոր խնդիրը, որ այս տարի դրել էր իր առաջ Հայաստանի կառավարությունը, հասարակության, բիզնեսի ներկայացուցիչներին, պետական պաշտոնյաներին կոռուպցիայի դեմ պայքարում ներգրավելն էր։ Կոռուպցիայի դեմ պայքարը ոչ միայն պետական մարմինների, այլև ողջ հասարակության, յուրաքանչյուր քաղաքացու խնդիրն է։ Բոլորը պետք է մասնակցեն այս գործընթացին, նշեց փոխնախարարը։ Մարդու իրավունքների օրվա արթիվ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակը, Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության, ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի, Եվրոպական խորհրդի Երևանյան գրասենյակի հետ համատեղ դեկտեմբերի 10-ին Հայաստանի Ամերիկյան համալսարանում կազմակերպել էր մարդու իրավունքների թեմայով չկոնֆերանս, որի նպատակն էր քննարկել մարդու իրավունքների հետ կապված Հայաստանում առկա մի շարք խնդիրներ։ Սա ընկերական և համագործակցային միջավայր էր, որի ձևաչափը մշակված էր կրթելու, գիտելիքներով կիսվելու, ինչպես նաև համագործակցությունը խրախուսելու նպատակով։ Միջոցառման բանախոսներն էին Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության գործերի ժամանակավոր հավատարմատար Դիրկ Լորենցը, Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Բրեդլի Բուզետտոն, ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավարի տեղակալ Բարբարա Դեյվիսը և Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Նատալիա Վուտովան։ Բանախոսները կիսվեցին մարդու իրավունքների խնդիրների լուծման իրենց, այնպես էլ երկրում կազմակերպիչների կատարած կարևոր աշխատանքի մասին ոգեշնչող պատմություններով։ Կարևորն այն է, որ բոլորս հասկանանք, որ կարող ենք արդարության հասնել։ Միջավայրը, որում մենք աշխատում ենք, կարող է երբեմն հիասթափեցնել, բայց պետք չէ կարծել, որ մենք ի վիճակի չենք փոփոխություններ բերելու։ Իմ այսօրվա ամենակարևոր ուղերձը ձեզ այն է, որ չվախենաք փոփոխություն բերել։ Չկոնֆերանսի երիտասարդ բանախոսներն անդրադարձան մի շարք հետաքրքիր և սադրիչ թեմաների, այդ թվում գենդերային բռնության և կանանց իրավունքների, մարդու իրավունքների ոտնահարման, մարդու իրավունքների պաշտպանության վրա սոցիալական մեդիայի ազդեցության, տեղահանված փոքր
փոքրամասնությունների իրավունքների, սեռական փոքրամասնությունների իրավունքների, ընտրությունների մշտադիտարկման և ոստիկանության բռնությունների մասին, հաշվետվությունների ոլորտում տեխնոլոգիաների կիրառման, մարդու իրավունքների պաշտպանության նպատակով արվեստի, հատկապես լուսանկարչության և թատրոնի կիրառման և շատ ու շատ այլ թեմաների։ Այս միջոցառումն արդեն հասցրել է զգալի հետաքրքրություն առաջացնել թե մասնագիտական և ոչ մասնագիտական համայնքներում։ Այս տարի միջոցառումը եզրափակվեց «Էլեկտրիկ Երևան» ոտնահարված իրավունքների մեկ օրը վավերագրական ֆիլմի ցուցադրությամբ, որը պատրաստվել է Հանրային լրագրության ակումբի կողմից։ Ֆիլմը պատմում է հունիսի 23-ին «Էլեկտրիկ Երևան» զանգվածային բողոքի ակցիաներն ընդդեմ էլեկտրականության գնի բարձրացման և ոստիկանների կողմից խաղաղ բողոքարարների հետապնդման, ինչպես նաև ոգեշնչում է երիտասարդ սերունդներին ոտքի կանգնել իրենց իրավունքների համար։ Դեկտեմբերի 11-ին Հայաստանի ֆինանսների նախարարությունում ստորագրվեց երկու համաձայնագիր. 83 միլիոն եվրո արժողությամբ Կովկասյան էլեկտրահաղորդման ցանց 3 ծրագրի երկրորդ փուլի վարկային և ծրագրային համաձայնագիրը և 8 միլիոն եվրո վարկային համաձայնագիր ուղղված Երևանի կոշտ կենցաղային թափոնների կառավարման համակարգի բարելավմանը։ 83 միլիոն եվրո արժողությամբ Կովկասյան էլեկտրահաղորդման ցանց 3 ծրագրի երկրորդ փուլի վարկային և ծրագրային համաձայնագիրը բխում է 2014-ի համար Հայաստանի Հանրապետության կառավարության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության կառավարության միջև ստորագրված ֆինանսական համագործակցության մասին համաձայնագրից։ Վարկը տրամադրվում է 15 տարի մարման ժամկետով, որից 5-ը արտոնյալ։ Տրամադրվելիք միջոցներն օգտագործվելու են դդմաշենում ենթակայանի կառուցման, էլեկտրահաղորդման գծերի և բաշխիչ էլեկտրացանցերի վերականգնման ու վերակառուցման, սարքավորումների և մեքենաների շահագործման, ինչպես նաև ծրագրի նախապատրաստման և իրականացման ընթացքում մատուցվող խորհրդատվական ծառայությունների ֆինանսավորման նպատակով։ Այս նախաձեռնության մեջ ներգրաված է նաև Եվրոպական Միությունը, որը նախագծի իրականացման համար կտրամադրի 10 միլիոն եվրո վարկ։ Մյուս վարկային համաձայնագրով Վերակառուցման և Զարգացման Եվրոպական Բանկը ծրագրի ֆինանսավորման նպատակով Հայաստանին կտրամադրի 8 միլիոն եվրո վարկ։ Ծրագիրը միտված է Երևանի կոշտ կենցաղային թափոնների կառավարման համակարգի բարելավմանը։ Մասնավորապես նախատեսվում է նոր աղբավայրի կառուցում, վերջինիս համար մասնագիտացված տրանսպորտային միջոցների և սարքավորումների գնում, գոյություն ունեցող աղբավայրի տարածքում մակերեսի մեծացում։ Նոր աղբավայրը, որը տեղակայվելու է Նուբարաշենում գործող աղբավայրի հարևանությամբ, կնվազեցնի գործող ոչ սանիտարական աղբավայրի անբարենպաստ ազդեցությունը շրջակա միջավայրի, հանրային առողջության և կլիմայի վրա։ Ծրագրի արժեքը կազմում է 24 միլիոն եվրո, որից 8 միլիոն եվրո վարկ Վերակառուցման և Զարգացման Եվրոպական Բանկից, 8 միլիոն եվրո վարկ Եվրոպական Ներդրումային Բանկից և ևս 8 միլիոն եվրո դրամաշնոր նախատեսվում է ներգրավել ԵՄ հարևանության ներդրումային գործիքի միջոցով։ Համաձայնագրերի ստորագրման առարողություններին ներկա էր նաև Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Դեկտեմբերի 15-ին և 16-ին Մատենադարանում տեղի ունեցավ հանրային իրազեկումը որպես աղետների ռիսկի նվազեցման և կայուն զարգացման անկյունակար 3-րդ միջազգային համաժողովը, որի այս տարվա խորագիրն էր լրատվամիջոցները հանրային իրազեկումը և Սենդայի աղետների ռիսկի նվազեցման ծրագիրը։ Միջազգային այս հարթակը նպատակ ունի հանրայնացնելու աղետների ռիսկի նվազեցման համաշխարհային ռազմավարությունները և ընդգծելու հանրային իրազեկման ու լրատվամիջոցների դերն աղետների կառավարման բոլոր փուլերում։ Այս տարի ավանդական դարձած համաժողովը տեղի ունենում Սենդայի համաշխարհային մեծ համաժողովից հետո ու նաև նրա լույսի ներքո։ Արդեն ավանդական դարձած համաժողովին մասնակցում էին աշխարհի ճանաչված լրատվական գործակալությունների ներկայացուցիչներ, լրագրողական և ուսուցողական կենտրոնների, համալսարանների, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, դեսպաններ, Հայաստանի կառավարության և ազգային ժողովի ներկայացուցիչներ։ Համաժողովի մասնակիցները մեկ րոպե լրությամբ հարգեցին երկրաշարժերի, ահաբեկչությունների և ցեղասպանությունների զոհերի հիշատակը։ Համաժողովին ելույթ ունեցավ և մասնակիցներին ողջունեց նաև Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Հարավային Կովկասի տարածաշրջանին բնորոշ են բնական աղետներից շատերը։ Ես այստեղ եմ, որպեսզի հաստատեմ Եվրոպական Միության պատրաստակամությունը սատարելու աղետների ռիսկի նվազեցմանը Հայաստանում։ Երկու շաբաթ առաջ մենք ավարտեցինք Դիպեկո ծրագրի 3-րդ փուլը, որի ընթացքում բազմաթիվ գործողություններ են արվել։ Ես մեծ հույսեր ունեմ, որ մենք կանցնենք Դիպեկո ծրագրի 4-րդ փուլին։ Մենք բոլորս միակարծիք ենք, որ լրատվամիջոցների դերը շատ կարևոր է կրթելու հարցում։ Պետք չէ ակնկալել, որ լրատվամիջոցները լուսաբանեն աղետների թեման միայն
միայն այն ժամանակ, երբ դրանք տեղի են ունենում։ Առավել կարևոր է կրթական գործընթացներում լրատվամիջոցների մասնակցությունը։ Համաժողովի մասնակիցներին ողջունեց նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ, ՄԱԿ-ի աղետների ռիսկի նվազեցման գրասենյակի ղեկավար Մարգարետա Վալստրոմը, ով առաջին անգամ էր այցելում Հայաստան և եկել էր համաժողովին մասնակցելու համար։ Սպասեք մեր հաջորդ թողարկմանը և ծանոթացեք Եվրոպական Միության պատվիրակության բազմաթիվ ծրագրերին, որոնք ուղված են Հայաստանը Եվրոպական մեծ ընտանիքին ինտեգրելուն։ Այսպիսին էր Եվրոպան այսօր։